Ժամը 5-ին եկան քանդեցին։ Մի նկարի, մի նկարի։ 5-ին եկան, մեզ բոլորիս քնից արթնացրեցին ու քանդեցին։ Հիմա ժամը 10-ն ա, մենք նստել ենք, սպասում ենք, խոսք են տվել գան մաքրեն, թող գան մաքրեն, ասֆալտը քանդել են, մարդիկ ընկնում են, ոտ են ջարդում, մեխ ա մտել։ Աղջիկը գա, թևը կոտրել։ Հա։ Ինչի են ընկերոջ ոտը մեխ ա մտել։ Մենք, հա, քանդել են։ Բայց քանդել են, քանդել են, լավ են արի, իրանց չկարողացանք պայքարենք, շուկան իրանցն ասեցին, հալալ լինի, թող գա մաքրի, մաքուր հանձնի մեզ։ Այսօրվանից մենք սկսում ենք աշխատել, տոմնավաճառը բաց է ու աշխատելու ենք։ Երեկ ինչ պայմանավորվեցիք, ինչ որ կոնկրետ բան ասեցին, թե։ Ինչ որ կոնկրետ, այսօրվանից բաց է, փակ տեղերից աշխատելու ենք։ Մեզի որոշ ժամանակ տվել են, աշխատեք փակ տեղերում, դուրս մի դրեք, մինչև գամ։ Ապրանքը ռեալիզացնենք ու արդեն տեսնենք ինչ ենք անում, ուր գնանք, թե չէ ինչ մի քիչ ապրանք տեղափոխենք, ինչ հսկայական, այդքանը տեղափոխենք։ Տեսնենք ուր ենք գնում, ինչ ենք անում, որոշ ժամանակ կմնանք ստե, այսօրվանից աշխատելու ենք։ Բաց է, գործում է, թող մնացած մարդիկ չուրախանան, որ ահա իրանց ուզածին հասան, փակ ա Ֆիրդուսը, ոչ, բաց է, աշխատելու ենք։ Հələ որ ոչ մի նորմալ բան չեն ասում, երևի մենք ուզում ենք գոնե հələ թողեն աշխատենք էլի գարաժների մեջից։ Հիմա այսօր տեսնենք ինչ կասեն վերջնականապես։ Եթե գոնե թողեն, ժողովուրդը ասենք մի ամիս ա, երկու ամիս ա գոնե մաքրեն իրանց ապրանքները։ Համենայն դեպս մի ժամանակ ասում էին, որ թողենք գարաժի ներսից դուրս չհանենք։ Տանեն, թափեն, մաքրեն։ Շատ լավ վիճակ կլինի։ Շատ լավ վիճակ ասֆալտեն։ Էս ինչ արեցին։ Շուկաներ ասեցին, քանդեցին, բայց այս վիճակով թողում են ժողովրդի վրա գնում են։ Սա ինչ ա։ Շուկան իրանցն էր, ուրեմն այս իսկ տները մերն ա։ Հիմա մեր ավտոն, նայեք ինչ արեցին, գիշերը 10-ին եկան, մի հատ էլ փորեցին։ Իմ ավտոն պիտի գա իմ դռան դեմը։ Լավ, այն վաղ շուկա էր, չէինք կարող բերենք, հիմա պիտի գա իմ դռան դեմը։ Ոնց գա, թող գա ասֆալտի, մաքրի, հանձնի մեզ։ Մենք սենց բան չենք տվել իրան։ Ինչի գիշերը փորեցին, գնացին։ Մինչև այդ առաջի օրը որ փորեցին, լցրեցին, առավոտ շուտ լցրեցին։ Տեսան մի երկու-երեք սեղան դնում ա, նորից եկան մի անգամ։ Չեն դնում, սեղանը չեն դնում, սենց գարաժը բացի, մարդը այնքան ա որ կանգնի, մի ամիս, երկու ամիս գոնե մաքրի։ Գոնե Բայց սա վիճակ ա, ինչի չեն գալի մաքրում։ Երբ որ պետք էր, լուսաբաց 5-ին եկան, քանդեցին։ 5-ին լուսաբաց, բոլորին զարթնացրին քնից, քանդեցին։ Իսկ մաքրելուց չկան հələ։ Սպասում ենք։ Երեկ մեր այն հարևանին ուսը կոտրել ա։ Բայց իմ երեխեն ոնց գա, իմ ավտոն ոնց գա, դե նկարեք, իմ ավտոն պիտի գա իմ դռան դեմը։ Ոնց գա։ Այնտեղ չեն թողում մեքենա կանգնացնել, թաղապետանի Չեմ կրնա ստից անցնիմ։ Երեկ էլ ոտներս պիտի ջարդե, իսիկ ինչ շնորհք է։ Քանդին, հա, թուրքից բետար են։ Հայ հայ ապրելը որ չի ուզե։ Էսիկ ինչ է, ինչ շնորհք էր նոր։ Անցավ քանդին, ավերին գնացին։ Էդիկ եղավ բան։ Նկարում եք, նկարեք այն խայտառակությունը, որ եկան սենց կեղտ արեցին, ոչ գալիս են հավաքում են, ոչ մաքրում են։ Խի սենց բան կլինի, բայ Լուսարո ջան։ Երկու օրա ժամը 6-ից եկան, իններս քանդին, հիմի ոչ ոք չի երևում։